Շանթ Հարությունյան և ընկերներ քրեական գործով կալանավորված Ավետիս Ավետիսյանը նոյեմբերի 5-ին ոստիկաններին հարվածելու մեկ պատճառ ուներ։ Տեսնում եմ, որ ոստիկանը ընկերոջս Շանթին քաշքշում է կամ մի խումբ էլ ոստիկաններ դեպի Սադրանքի ենթարկել, մենք էլ ինքնապաշտպանվել ենք դրանով։ Շանթ Հարությունյանը և նրա ընկերները մեղադրվում են անցյալ տարվա նոյեմբերի 5-ին ոստիկանների հետ բախվելու և խուլիգանություն կատարելու համար։ Այսօր անբաստանյալների պաշտպանների Նեսա Պետրոսյանը, Հովանես Քոչարյանը և Արա Զաքարյանը հանդես եկան համատեղ հայտարարությամբ։ Պաշտպանները նշեցին, որ նոյեմբերի 5-ին երթի մասնակիցների թիվը ակնհայտորեն չի գերազանց անցել 50-ը, և հետազոտված տեսանյութերից պարզ է դարձել, որ Շանթ Հարությունյանին հարվածել են այն ժամանակ, երբ նա փորձել է դուրս գալ փողոց, և հարվածողները միայն ոստիկանական հագուստով չէին։ Տեսանյութը դիտելիս պարզ դարձավ, որ բախման ընթացքում ինտենսիվ հարվածներ ստանում են քաղաքացիական համակերպով անձի։ Ինեսա Պետրոսյանը միաժամանակ նշեց, որ տեսանյութում լսվում է Շանթ Հարությունյանի անչափ հազվորդու ձայնը, ով տեսել է, թե ինչպես են հորը շրջապատել և ծեծում։ Որ այդ ճիրաններից ազատելու համար հարվածում եմ հաստատ։ Որ մի երկրում կա տենց օրենք, որ տենա որ երեխեն տենա որ հորը ծեծում են, ու բան չանի։ Այսօր Շանթ Հարությունյանը նաև հայտարարեց, թե նախաքննական մարմինը չի պարզել, թե Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանն իր հետ այդ օրը ինչի մասին է խոսել։ Մեկը հարց տվել ընկեր Օսիպյան, դու Շանթը ինչ ես խոսել, եթե Շանթը խուժաները դե բռնենք տանենք։ Գործով դատականիստը կշարունակվի հուլիսի 11-ին։